Ապա տեսնենք մեր պատգամավորները ովքեր որ ուրեմն ամբողջ ժողովրդին հաշվի չեն առնում։ Դե հիմա Արծվիկ Մինասյանը երեք ելույթ էր ունենում, ես Facebook-ով եմ նայ ասում եմ որ օրենք ընդունելուց ոչ մեկ ասենք այդ իր առաջարկությունները կամ չգիտեմ ինչը չասեց։ Մի քանի հոգի մենակ։ Մի քանի հոգի մենակ ասենք դեմ եղել այդ օրենք ընդունելուն։ Է բայց այս խեղճ ժողովուրդը որ աշխատ ասում եմ որ ազգային ժողովը ընդունված որոշումը մենք չենք արա հետ չիրականացնենք։ Մենք էլ եկել ենք պահանջել որ իրանց ընդունած մեծամասնությունը կազմում հանրապետական կուսակցությունը խնդրում ենք պահանջում ենք որ իրանց ընդունած որոշումը հետ կան։ Մենք չենք միայն աթորի համար դեպուտատ ընտրել, ղեկավար ընտրել, աթորները գրկեն նստեն, մենք էլ ընդեղ թապարար շիրջիկի նման ստեղը ծնել որ հայթայթենք երկու կոպեկ փողար չգիտենք թե ոնց ապրենք մենք զորով մեր ճանապարհը ցույց են տալի որ դուրս եկեք Հայաստանից բայց ուր դուրս կան ասենք ես դուրս եկա բայց մերելներին ուր թող Ուժի մեջ մտի նրանից հետո ով որ կդիմանա, ով որ այս ամեն ինչին կդիմանա կաշխատի, ով էլ չի դիմանա կփակի կթողի գնա այն մարդը որ սրանից նրանից իսկ ինչ առաջարկունայի առաջարկում են որ արեկայինի արտոնությունները դադարեցնեն միջով մաքրվի դադարեցնումանը մենք ոչ մի տեղ էլ չենք այդ հովորսի բումա մեզի պտետան թող իրանք այդ մենք ես երկրի տերն ենք, ես երկրի քաղաքական հարցադրումներում կա, մենք առաջարկում ենք բարձրացնել 120 միլիոն, որպեսզի եթե ինքը անցավ այդ 58 ու 35 միլիոնը շեմը գերազանցեց, ավելացված արժեքի հարկի տակ ենք դրել եւ խնդիրներ են առաջանալու։ Սա նույնպես դեռ ձեզ հետ միասին մշակվելու է վերջնական տարբերակները։ Հենց որ մենք այդ վերջնական տարբերակները կունենանք, խորհրդակցենք վերջնական ձեզ հետ եւ արդեն կներկայացնենք կառավարությանները իջացնում ենք այնքան որ գոնե մի 500 դրամ փող մնա, որ կարողանանք այդ օրվա հացի փողը տուն տանենք, մի բան էլ հետ գցենք մնացած հարկերը տալու համար։ Դրանից ճարը հացել ենք մենք եկել ես։ Այդ բանն է մեզ խանգարում։ Մի ապրանք, ասնեմ, ոսկու շուկայում մի ապրանք, որ բերես, դնես սեղանիդ վրա, 5 հատ փաստաթուղթ պիտի հավաքես։ 5 փաստաթուղթից մեկը չեղավ, հարկային տեսուչը գալու ասի ուր է այդ փաստաթուղթը, ասես կորցրել եմ։ Այդ դնելու է տուգանի, չի հավատ։